Բարեձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Lev Group փաստաբանական ընկերության ղեկավար, հայտնի փաստաբան Լևոն Բաղդասարյանին։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաղդասարյան վերջին շրջանում շատ ակտիվ խոսում է, հա, դատական բարեփոխումների մասին, L vetting, L այս դատավորներին փոփոխել, սակայն, այսպես ասած, սայլը տեղից կարծես թե չի շարժվում։ Ի վերջո մենք ունենք արդեն այդ բարեփոխումների, չգիտեմ, ուրվագիծը, նախագիծը, թե այն դեռ, այսպես ասած, չի նշմարվում ձեր գնահատմամբ։ Ճիշտ նկատեցիք, իշխանապահությունից հետո քաղաքական մեծամասնությունը հայտարարեց մի շարք բարեփոխումների, այդ թվում նաև դատական բարեփոխումների հետ կապված, ու անցել է 2 տարի, ասել, որ բարեփոխումներ են իրականանում, նշանակում է ոչ մի բան չասել։ Նախ ես ցանկանում եմ անդրադարձ անեմ դատական իշխանության ուրույն գործառույթը, որը պետական գործիքակազմում բաղկացիչ մաս է կազմում, և գիտեք, դատական իշխանությունը պետք է գիտակցել, պետք է հասկանալ առաջինը պետական մակարդակով, այնտեղ նաև հանրության գիտակցության մեջ պետք է մտցնել, որ դա առանձին իշխանություն է բխող բոլոր իրավական հետևանքներով։ Նայեք, Մոսեսից առաջ դատական իշխանության կրող եղել են թագավորները։ Մոսեսի օրենքով առանձնացվեց դա թագավորի իշխանությունից և դրեց բացարձակ իշխանություն, արդարադարձություն իրականացնող իշխանություն, և դրեց դա դատավորների վրա։ Ցավոք, այսօր ուզում եմ ցանկանում եմ փաստել, որ Հայաստանում դատական իշխանությունը գտնվում է մեղմ ասած անմխիթար վիճակում, և դա ոչ թե կապում է իշխանապողությունից հետո, այն գլխից դատական իշխանությունը իմ սուբյեկտիվ կարծիքով չի կատարում այն ուրույն գործառույթը, որը պահանջում է արդարադարձության շահը։ 2 պատճառ ես կցանկանայի ամրագրի դա չկայանալու հետ կապված։ Առաջին օբյեկտիվ պատճառը, գիտեք, դատարանները ծանրաբեռնված են բարի ու վայքի իմաստով։ Քաղաքացիական վարչական գործերով դատավորի վարույթում եթե կա 5000 և ավել գործեր, լավագույն ցանկության դեպքում դատավորը չի կարող արդարադատություն իրականացնել, և նման պայմաններում դատավորը ևս մարդ է, և նման ծանրաբեռնվածությամբ խոսքն էլ չի կարող, ինչպես ողջամիտ ժամկետում գործերը լսելու և դատական ակտ հրապարակելու, այնպես էլ ինչու՞ չէ խորանալու այդ տվյալ գործի մեջ և արդարադատություն իրականացնելու։ Այդ օբյեկտիվ պատճառն է, և լավ հասկանալով նաև պետության վիճակը ֆինանսների հետ կապված, գոյնե կարելի է, եթե դատավորների թվականակ չեն կարողանում ավելացնել, գոյնե կարելի է 1 կամ 2 օգնական ավել տրամադրել դատավորին, որով բավականին կնպաստեն արդարադարձություն իրականացնելու գործում ծանրաբեռնվածության հետ։ Այս առումով մի քանի նախաձեռնությամբ հանդես էր եկել ազգային ժողովը, ինչ կասեք այդ մասին, օգնականներ տրամադրել։ Առաջին անգամ լսեցի, շատ ողջունում եմ դա, և մեկ ժամ շուտ անհրաժեշտ է որպեսզի անել, եթե նման առաջարկություն արդեն աժույմ կա, նոր լսեցի և ողջունելի է։ Սուբյեկտիվ պահովոր դատական իշխանության հետ կապված, գիտեք, իրավունքի գերակայություն օրենքից չի երևում դատական իշխանությունում, և դա շատ եմ կարևորում։ Նայեք, երկրներ ունենք մենք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, ինչու՞ չէ նաև Ռուսաստանում, վերջերս նկատեցի, որտեղ իրավունքը գերակա է։ Բերեմ մեկ օրինակ, որպեսզի կարողանանք հասկանանք, թե դատական իշխանության ուրույն լուման ինչու՞ նա կայանում։ Դատական պրոցես է գնում, կարևոր չի, որ երկրում է, և անձը ճանապարհային երթևեկության կանոնները խախտել, և մոտավորապես $700 սահմաններում տուգանք է ստացել, և չի վճարել, և քաղաքային իրենց օրենքներով քաղաքային իշխանությունն է մտնում, քաղաքային իշխանությունը մտել է դատարան, որպեսզի այդ գումարը բռնագանձեն։ Գնում է դատական պրոցեսը, նախագահ դատավորը հարցնում է, կինը այդ պարտապանը, այսպես ասած, հարցնում, ասում է, դուք կատարել եք այդ արարքը, ասում է, այո։ Իսկ դուք ստացել եք որոշումը, որ այդ արարքը կատարել եք, ասում է, այո։ Ընդունում եք ձեր մեղքը, որ այդ արարքը կա, ասում է, այո։ Եվ տալիս է եզրափակիչ հարցը, ասում է, ինչու՞ չեք վճարում այդ գումարը։ Եվ ինչ է պատասխանում կինը։ Կինը պատասխանում, ասում է, մեկ տղա ունեի, մի քանի ամիս առաջ մահացավ, ինչ-որ խնդիրներ ուներ տարբեր պարտավորությունների հետ կապված, չգիտես ինչու, նաև դատական պրոցեսում ներգրավեցին ինձ ևս, այդ կնոջը ևս, և հաշիվները, ասում է, արգելանքի տակ էին։ Դրանից հետո, ասում է, իմ ֆինանսական վիճակը վատացավ, և այժմ ես ապրում եմ ծերանոցում։ Ուրեմն, տվյալ երկրի օրենսդրությամբ
ընդամենը ֆիքսված է օրենքի ուժը, պետք է գումարը բռնագանձել, այլ բան նախատեսված չի։ Եվ դա դեռ տալիս է հաջորդ հարցը։ Իսկ ասում է դուք կարող եք այդ գումարը վճարել։ Նա ասում է չեմ կարող միանգամից վճարել, բայց ժամանակացույցով կվճարեմ, ասենք կես տարի կամ 1 տարվա կտրվածքով խնդրում եմ մի ժամանակ տրամադրեք, ես կվճարեմ։ Դա դեռ հաջորդ հարցն է տալիս, ասում է եթե այդ գումարը ես կիսեմ, այսինքն դառնա 300 դոլար, դուք կարող եք վճարել։ Կին ասում է շատ շնորհակալ եմ, իհարկե կվճարեմ, ավելի կար ժամանակում կվճարեմ։ Հաջորդ հարցն է տալի դա, ասում է ձեր մոտ միջոցները ինչքան, ասում է պայմանական 51 դոլար։ Դա դեռ մի հայտարարություն է փոքրիկ անում, ասում է յուրաքանչյուրս պետք է գիտակցենք, որ այս գումարները դա քաղաքային բյուջե է գնում եւ անհրաժեշտ է։ Եվ մոտ չխփելով սեղանին, ասում է ես որոշեցի, որ այդ գումարը դուք պետք է չվճարեք։ Հասկանում եք, ըստ էության իրացրեց արդարադատություն խախտելով օրենքը, բայց գերակա համարելով անձի առերևույթ խախտված իրավունքը, մասնավորապես որպես սոցիալական պետություն երկի եւ այլ իր գումար չլինի հանգամանքը։ Այ ես որպես իրավապաշտպան ցանկանում եմ, որ լինի օրենքի դիկտատուրա, բայց լինի նաեւ իրավունքի գերակայություն։ Այսինքն անձը, քաղաքացի, ինչպես պայմանական մտնում է գործադիրի դուռը, եւ որոշակի խնդիրներ է լուծվում, դուրս է գալի, նաեւ արդարադատություն իրականացնելիս անձը բռնի իրանին գիտակցության մեջ, որ կա պետություն, կա դատական իշխանություն, որը այո օրենքի ուժով կարա պատժի, բայց միևնույն ժամանակ իրավունքը գերակա համարելով տվյալ անձնավորությունը, անձնավորության հետ կապված նաեւ արդարադատության շահից ելնելով իրականացում արդարադատություն։ Պարոն Բաղդասարյան, մենք կարող ենք այդպիսի հույս հայտնել, որ ստա կարող է իրականություն դառնալ այն խոսքից հետո, երբ Նիկոլ Փաշինյանն ասում է կա դատավոր, որ իմ ասածը չանի։ Գիտեք, հիմա մենք փորձենք նախ այդպես հնչեցրեցի վարչապետի այդ հայտարարությունը, ես էլ եմ լսել։ Գիտեք, դա ըստ էության եկեք գիտենք որպես քաղաքական հայտարարություն, բայց իրավական հարցության վրա դա միանշանակ իրավաչափ չէր։ Բայց խոսքը այստեղ վարչապետի տվյալ դեպքում Նիկոլ Փաշինյանի հայտարարության մասի խոսքը չի։ Այսօր մենք դատական համակարգը չունենք, այդպիսի դատական համակարգ, որը որ պետք է այսինքն վաղվա դատական համակարգը, վաղվա դատարանները, ես փորձում եմ տեսնել այդպիսին։ Քաղաքացին պետք է վստահ լինի, որ մտնում է պայմանական դատարան իր խնդրով, առաջինը ողջամիտ ժամկետում պետք է խնդիրը դատան լուծի, որը որ բացարձակ ողջամիտության ժամկետները ասեցի օբյեկտիվ պատճառներով չի իրականացվում, եւ երկրորդ ամենակարևորը, ես ցանկանում եմ, որպեսզի պետական մակարդակով իրականչելու գիտակցի, որ դատավորը տվյալ գործով համարվում է իշխանություն եւ բացարձակ է իր իշխանությունը եւ ինքնավորոշում։ Ընդուպ ինչ որտեղ խախտելով օրենքը, տվյալ դեպքում որտեղ խախտելով, շրջանցելով օրենքը, իրավունքը վերցնում է գերակա։ Ես մի ուրիշ դեպք պատմեմ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում դատում են Վիետնամի պատերազմի վետերանին։ Եվ խուլիգանության համար, ասեմ, Միացյալ Նահանգներում օրենսդրույթը բավականին խիստ է, խուլիգանության հետ կապված տարիների ազատազրկում է։ Եվ Վիետնամի վետերան հերոս, եւ դատավորը խորանալով պատճառահետևանքայինը, խորանալով թե ինչ գործառույթներ է իր անցյալը, եւ դատական ակտ է կայացնում, տալիս է 1 օրվա ազատազրկում։ Բայց ինչ է անում դատավորը, այդ 1 օրը գնում է մեկուսարան, բանտ, այսպես ասած, ազատազրկման վայր, եւ այդ գիշերը անցկացնում է տվյալ ամբաստանյալի հետ, դատապարտյալի հետ, այսպես ասած, եւ փորձում է, կարծում եմ, բացատրի, որ վիետնամական պատերազմը, վիետնամական սինդրոմը, մի բան է, ասենք քաղաքացիական կյանք, այլ բան է։ Եվ գիտեք, ոչ մեկ այդ դատավորին չասեց, որ դատավորը կոռուպցիոներ էր, պայմանական գումար վերցրեց, 5 տարվա փոխարեն տվեց 1 օր, այլ հակառակը, կարծում եմ, բոլորը ընդունեցին, որ արդարության շահից ելնելով իրականացրեց այդպիսի արդարադատություն։ Հայաստանում եւս անհրաժեշտ է իրավունքի գերակայություն։ Ավելին ասեմ, մեր սահմանադրության հիմնական օրենքով ֆիքսված է, որ իրավունքը գերակա է։ Այո, պետք է լինի օրենքի դիկտատուրա, միայն ժամանակ պետք է լինի նաև իրավունքի գերակայություն։ Քաղաքացին, իրավաբանական անձը միշտ իրան պետք է բռնեն գիտակցության մեջ, որ մտավ այդ շենքը, դատարանի շենքը, դա իշխանություն է, եւ բացարձակ այդ իշխանության գործառույթներ իրականացնելուց տվյալ դատավորը լինելու է բացարձակ։ Եվ ավարտելով խոսքս, ասեմ, պետք է նաև գալեն գիտակցության, որ դատավորի աշխատանքը ոչ թե դիտել պաշտոն, այլ հոգեվիճակ, այլ կարգավիճակ։ Ինչպես ժամանակին
Մոսեսից առաջ թագավորներ գալիս ուներ օրենքներ, բայց նաև ուներ իրավունքներ արդարացիություն իրականացնելուց ներելու կամ չներելու, նույն ֆունկցիան իրավունքի գերակայության հետ կապված պետք է դնել նաև դատավորի վրա։ Պարոն Բաղդասարյան, հիմա մեր երկրում ամեն ինչ անձնավորված է, հա, մարդիկ գտնում են, որ կոնկրետ դատավորներ, կոնկրետ մարդիկ են մեղավոր ամեն ինչում։ Այս դեպքում այս դատավորները, որոնք մենք հիմա ունենք, հա, հնարավոր է հասնել այդ իրավունքի գերակայությանը եւ այն արդարադատությանը, որի մասին դուք եք խոսում։ Թե իրապես պետք է օրենքներով կամ չգիտեմ որևէ մեխանիկորեն բռնել եւ որոշ դատավորներից ազատվել, այսպես ասած ցանկալիներից եւ ոչ ցանկալիների բաժանումներ տանել։ Հարցականալի, ես այսպես եմ պատկերացնում, պետք է դրվի խաղի կանոն եւ հնարավորություն տրվի տվյալ գործող դատավորին աշխատելու, ով խաղի կանոնը կիրականացնի ըստ խաղի կանոնի, բնականաբար կշարունակի, ով ոչ, բնականաբար յատեղը կգան նոր դատավորի։ Իսկ դնել ասել, որ դու պետք է աշխատես, դու պետք է չաշխատես այլ հարթության վրա առանց խաղի կանոն դնելու, ես կարծում եմ ճիշտ չէ, իրավաչափ չէ։ Որտեղ նայեք, վերջերս ես նայեցի Ուկրաինայում, կարծես թե օտար երկրի, օտար արտասահմանից ուզում են արտերկրից ցանկանում են դատավորներ հրավիրել, ես չեմ կարծում, որ Հայաստանում այդ կադրերը չկան, ինչ չնայած գործող կադրերի դիմաց պետք է դնել այդ խաղի կանոնը եւ տալ հնարավորություն, առաջինը տալ հնարավորությունը, որպեսզի կարողանա այնքան ժամանակ ունենա, որ ողջամիջամկետում կարողանա ինքը դատական ակտերը գրի եւ հրապարակի, արդարադատություն իրականացնի, այսպես ասած, եւ նաեւ տալ բացառիկ հնարավորություն տալ անկախ գործելու իրավունքը համարելով գերակա, որ պայն դատավոր իրան կբռնեն գիտակցության մեջ, որ ինքը վնգստացող է, որ պայն դատավոր իրան կբռնեն գիտակցության մեջ, որ մի քայլ իրավունքի տեսակետից արեց արևույթ օրենքը խախտելով նախընտրներ վաղ ունենալու, ես նաև չեմ ընդունում այսօրվա բարձրագույն դատական խորհրդի այդ կարգապահական որոշ վարույթներ, այո, կան վարույթներ, որ իրավաչափ են, բայց դատավարական առումով դնել խոշորացությունը, նայել ասել այս դատավարական նորմը դու խառնեցիր, խախտեցիր, կարծում եմ այդքան էլ էպիշի գլխավոր պլան պետք է իրանքի գերակայություն եւ արդարադատության շահ։ Նայեք, այսօր ես բազմաթիվ օրինակներ կբերեմ, դատավորին բացարձակ չի հետաքրքրում, անձը կալանքի տակ է, 5 ամիս կմնա, 6 ամիս կմնա, կորոնայով կարա հետաձգի, դատախազը կարա չգա հետաձգի, այն մյուսը չգա արձակուրդի մեջ լինի փաստաբանը հետաձգի, բացարձակ դատավորի մտքով չի անցնում, որ ինքը արդարադատությունն է իրականացնում եւ արդարադատություն շահը բխում է, գոնե այդ ամիսների ընթացքում մի հատ անդրադառնա այդ անձի կալանքին։ Իրին մենք չունենք երբևիցե նախադեպ, որ դատավորը իր նախաձեռնությամբ փորձի խափանում կալանք փող։ Ես ամենայնիպես չեմ տեսել։ Դա բացառապես արվում է մեծ գրավների դիմաց։ Բացառապես արվում է պաշտպանների միջնորդության հիման վրա։ Բայց այս իմ ցանկությունը որն է, որ դատարանները որպես դատական իշխանություն դա եւս վերցնեն իրենց վրա որպես պարտականություն, այսինքն իշխանության կրող բարձրագույն իշխանության, դատական իշխանության բարձրագույն գլուխը կանգնած դատավորը իր վրա պետք է վերցնի այդ բոլոր գործառույթները։ Ոչ թե ասի մրցակցային դատավարությունը, դատախազ դու ասեցի, պաշտպան դու ասեցի, կամ քաղաքացիական գործերով կողմերը ասեցին, չէ, ինձ թվում է, որ որպեսզի կարողանանք մենք լավ ապրենք, որպեսզի կարողանանք մենք զգանք մեր մեջքին պետության այդ մեծ հզոր ուժը, այդ թվում նաև դատական վարույթներում, անհրաժեշտ է, որպեսզի հնարավորություն տան դատավորները աշխատելու։ Գիտեք, քննադատել, պահանջել, ասել, կոռուպցիաներ ասել, նախկինից է եկել, ներկայումա, իսկ իվանա նման դեպքում մենք ոչ մի բանի չենք ասնի, պետք է տալ հնարավորություն դնել խաղականում, որպեսզի աշխատեն, դա դատական բարեփոխումների հետ կապված իմ կարծիքով։ Պարոն Բաղդասարյան, այնինչ կատարվում է սահմանադրական դատարանի շուրջ, որքանով է ձեզ համար ընդունելի եւ ընկալելի, հա, հարց վերաբերում է 3 դատավորներին հանելուն, նախագահին հանելուն, եւ նույնիսկ այսօր այն մարդով սահմանադրական դատարանի նախագահի աթոռին է նստում, չգիտի ինքը փոխարինող է, պաշտոնակատար է, ինչ կասեք այս մասին։ Ես սահմանադրական իրավունքի մասնագետ չեմ, բայց այնքանով, որ եւ գործի փաստական հանգամանքներն էլ ստեղծյալ ծանոթ չեմ, բայց այնքանով, որքանով կարողացա ծանոթանալ մամուլից, իմ սուբյեկտիվ կարծիքը իրավական գնահատականն է նաեւ, որ գործողությունները չեն կարող լինել իրավաչափ։ Մեր մասած, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց այդ ոլորտի մասնագետ չեմ ես։
Երկրորդը, որ դա այդ կապված կուզեմ դիրքորոշում հայտնեմ, վերջին աշխարհի այդ բոլոր գործողությունները գնաց թիվ 1 քաղաքական եւ օրենսդրական հարթակում ազգային ժողովում։ Ինչ տեսանք մենք, որպես քաղաքացիից անգամ եմ կարծիքը հայտնեմ նաեւ իրավապաշտպան։ Քաղաքական մեծամասնությունը այո իրավամբ արեց իր քաղաքական հայտարարությունները եւ գործողությունները։ Ինչ արեց քաղաքական փոքրամասնությունը, այսպես ասած, չասեմ քուսակցությունները, բոլոսկինիկը։ Բացարձակ բացի բոյկոտելուց այլ գործառույթ չտեսանք։ Բայց ես որպես քաղաքացի իրավապաշտպան ցանկանում եմ, որպեսզի այ հենց այդ գլխավոր թիմ 1 հարթակում եւ քաղաքական գործառույթները ալտերնատիվ լսեի, տեսնեի, նաեւ իրավական, որը որ չտեսա։ Եվ նման դեպքում ուզում եմ փաստել, որ քաղաքական մեծամասնություն տարավ փայլուն հաղթանակ։ Թե դա իրավական գնահատական հետագայում ինչպես կնի ոսկին, դա այլ թեմա է, բայց մեզ ուզում եմ դրա անդրադառնամ ես։ Բանդրող ընտրել է պատգամավորներին, որ բոյկոտեն, բոյկոտը դա ծայրահեղ միջոց է։ Այո, քաղաքական մեծամասնությունը որոշումը կայացնել էր, որովհետև հասկանալի է, թվաբանական հաշվարկով քվեները շատ էին, բայց դա դեռ չի նշանակում, որ այս քվեները շատ է, դուք ներկայացնեք ձեր դիրքորոշումը։ Տեսեք, դուք հարց եք տալին, ասում եք, իրավաչափա թե իրավաչափ չի, այդ հարցի պատասխանը պետք է տար ԱԺ-ում նստած պատգամավորը։ Որտեղ քաղաքական մեծամասնությունը ասում է իրավաչափը հիմնավորում է, այսպես ասած պայմանական։ Եվ փոքրամասնությունները թող անի իր քաղաքական հայտարարությունը ու իրավական գնահատականը տա, որ ընտրողը քաղաքացին կարողանա հետևություն անի։ Դե չէ բոլորս էլ կարող ենք վերկենանք եւ ասենք իրավաչափ չի եւ ոչի բան չեն անում, չէ, այտենց չի։ Բայց երբ կա բացարձակ մեծամասնություն, այսպես ասած դանակները իրենց ձեռքը դմակնել, հա։ Քիչ առաջ ես դա եի ասում։ Մենք վերցնում ենք, որ դանակն էլ դմակնել իրենց ձեռքնա, իրանք մեծամասնությունը որոշում են կայացնել, թող կայացնեն։ Բա իմ կարծիքը պատգամավորը չասի, որպեսզի հանրությունը լսի, եւ քաղաքական, եւ իրավական։ Մենք լսել ենք, չենք լսել։ Եվ վաղը իրանք դրա համար պետք է պատասխան տան։ Վերջինաշխում մենակ բոյկոտելով չի։ Յուրաքանչյուրը պետք է պատասխան տա, որն է պատճառը, որ բոյկոտեց, մենակ եթե նրա համար որ պետք է իրանց որոշումը կայացնեն, ոչ, դա բավարար չի։ Գալով ազգային ժողով դառնալով փոքրամասնություն պատգամավոր, դուք լավ գիտեք, որ իրանց թվաբանական հանրագումարը միշտ բավարարել է, որպեսզի այդ որոշումը կայացնեն։ Բա ինչի օրենսդիրը պարտադիր պայման դիտես քաղաքական փոքրամասնությանը։ Մենակ նրա համար, որպեսզի հանրությունը տեղյակ լինի, արդյոք դա իրավաչափ է, արդյոք քաղաքական հարցության վրա եւս իրավաչափ է, թե ոչ, դա ինքն պատասխան է։ Պարոն Վարդասարյան, որևէ մեկիս կարծիքը չեն հարցնում, սակայն կրթական բարեփոխումների ծրագրով որոշվել է հայ եկեղեցու պատմություն առարկան հանել եւ նաեւ նախնական զինվորական պատրաստության առարկան, այսպես ասած, հարցականի տակ։ Ինչ կասեք այս մասին, սրա բարոյական կողմի մասին շատերն են խոսել, հա, իսկ արդյոք հակաօրինական չէ, հա, շվիառնելով, որ կա Հայաստանի եւ հայ քաղաքական սուրբ եկեղեցու մասին համապատասխան օրենք, որը ըստ էության նաև նախատեսում է այս առարկայի դասավանդումը։ Շատ լավ, թույլ տվեք մինչև դրան անդրադառնալ, անդրադառնալ նաև սահմանադրական փոփոխություններին, որտեղ ըստ էության հանձնաժողով ստեղծեց, դրա հետ կապված իմ կարծիքը մեղմ ասած բացական է, որտեղ շատ տարօրինակ էր հանձնաժողովի նման ձևավորումը։ Որտեղ իմ սուբյեկտիվ կարծիքով հանձնաժողովը բացարձակ պետք է կապ չունենար պետական ցանկացած լիազոր մարմնից, որպեսզի հնարավորինս գործեր անկախ։ Դրանից բացի ինձ համար կներեք տարօրինակ էր, որ պարոն Հայրիկյանը չներգրավեց այդ հանձնաժողովում։ Ինչ եմ շեշտում Հայրիկյանի անունը, որովհետև նախ ուներ ձեռնարկ, ինքը շատ լավ ձեռնարկ ունի, կարդացել եմ, հիացած եմ մնացել, միգուցե հում է, միգուցե փոփոխություններ որոշակի վերամշակում, բայց եւ երկու կազմակերպություն առաջարկել էր հենց իր տեխնացությունը այդ կազմակերպությունը ես երկրորդ պլան եմ գցում, ես վերցնում եմ մարդ, անձը, անձի ֆակտորը, անցած ճանապարհը եւ գրած համանդրության նախագիծ այդ ձեռնարկը եւ իմ կարծիքով աշխարհում նմանը չունեցող դա բանա ձեռնարկա եւ իրոք վաղվա լավագույն մոդելն է աստեյության, պետության, պետականության, հա։ Եվ նման դեպքում չընդգրկելով արդեն որպես իրավապաշտպան քաղաքացի պատկերացնում եմ, որ ինչպես առաջին նախագահի, երկրորդ նախագահի, երրորդ նախագահի այժմ էլ այս իշխանության վրա պետք է կարեն այդ համանդրությունը, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, միգուցե սխալ եմ, բայց երբ տեսնում ես, թե ինչ կարգով է ձևավորվում եւ ինչ ֆորմատով է գնում, կարծիքս դա է։ Ինչ վերաբերում է եկեղեցու պատմությունը դասագրքերից հանել այդ կապած, գիտեք, պաշտոնական տեղեկություն
Ոպես այդպեսին ես չի ստացվել, ամենուրդպես չեմ նայել, բայց ողջ համացանցը լծված է, որ իմպերատիվ են անգամ ասում, որ եկեղեցու պատմությունը պետք է դասագրքերից հանվի, գիտեք ես ընդամենը կփաստեմ հետևյալը, եկեք չմոռանանք, թե հայ տարերը, ասում ենք Մեսրոպյան տարեր, ով է գրել, գրել է Կոչումով քահանա, Մեսրոպ Մաշտոցը եղել է հոգևորական այսպես ասած, հա, և մեր հիմնական օրենքով սամարությամբ ուղակի իմպերատիվ փաստված է, ֆիքսված է սամարական օրենքով, որ թեպետ կրոնի ազատությունը տրված է եւ այո տրված է, իրավապահ փաստում են տրված է, բայց հայ առաքելական եկեղեցին ֆիքսված է որպես հեգեմոն դեր կատարող, որպես հեգեմոն դեր կատարող եւ նման պայմաններում եթե իրականություն է դառնալու այն հանգամանքը, որ հայկական Հայաստանի Հանրապետության դպրոցներում եկեղեցու հայ եկեղեցու պատմություն չի ուսումնասիրվելու, ես կարծում եմ ոչ միայն այն հակասելի է մեր պետական օրենքներին, այլ ինչու՞ չէ նաև իրավական գնահատական տալուց միգուցե նաև այդտեղ կարող է նաև հանցակազմի տարեր տեսնել, որտեղ մեր ներպետական օրենքները անկախ նրանից անջատված եկեղեցին պետությունից թե ոչ, ուղղակի եւ անուղղակի փաստված է եւ դիտվում է պարտադիր պայման, ինչպես զորամասերում ներկայությունը մեր եկեղեցու, այնպես էլ կրթական համակարգում պայմանավորված լինելը եկեղեցու դեր նշանակության հետ կապված, իսկ առանց եկեղեցու պատմության բնականաբար դա ես չեմ տեսնում, ամփոփելով միտքս ասեմ, որ պաշտոնական չեմ կարդացել, չեմ տեսել, բայց եթե դա իրոք պաշտոնական պետական նախագիծ է, եւ ներպետական հակասում է ներպետական օրենքներին, պետք այդ օրենքները վերանայեն, վերացնեն, եւ ինչու՞ չէ նման օրենքների արկայության պայմաններում նման իմպերատիվ ձևով վերացնելը կարող է նաեւ բերել այլ իրավական հետևանքներ։ Վերջերս Հայաստանը միացավ կրոնական ազատությունների դաշինքին, հա, եւ դրանից հետո սկսվեցին այս հակաեկեղեցական, այսպես ասած, ոտնձգությունները, թիրախում հայտնվեց եկեղեցին եւ այլն։ Այս ամենը կարող է նման դաշինքներին միանալը, չգիտեմ, ավելի գերակա համարվել, քան մեր սահմանադրությունը եւ ներպետական օրենքները։ Միանշանակ ոչ, ավելին ասեմ, ցանկացած միջազգային պայմանագիր, եթե առերևույթ հակասում է հիմնական օրենքին, այդ միջազգային պայմանագիրը ենթակա չէ կնքելու, կամ սահմանադրության տվյալ դրույթը պետք է փոխել։ Հիշում եք վերջերս ինչ-որ գենդերային էլի միջազգային պայմանագիր էր, Ստամբուլյան կոնվենցիան, ներկություն, Ստամբուլյան կոնվենցիան, ես մասնագիտական կարծիք եմ հայտնի ուսումնասիրելով եւ կոնվենցիայի ներպետական օրենքները, որ դա հակասում է սահմանադրությանը մենակ այն դրվագով, որ այդտեղ ֆիքսված է գենդեր բառը։ Մեր հայաստանյան Հայաստանի սահմանության մեջ գենդեր բառ չկա, կա իգական սեր, կա արական սեր, կամ հակառակը՝ տղա աղջիկ կամ աղջիկ տղա, այսինքն արդեն այդ բառի արկայության պայմաններում, որտեղ դա փաստված է գենդերը իրավական տերմինը, դա արդեն հակասում է սահմանությունը եւ կարծում եմ միջև սահմանության տվյալ նորմը չփոխեն, դա չի կարող դառնալ գործող Հայաստանը, կամ կլինի անօրինական, եթե այդպես գնան։ Եվ մեկ անգամ եւս ամփոփելով միտքս ցանկանում եմ փաստել, որ նախ առաջինը, եթե պետական մակարդակով ցանկանում են դասագրքից անեն, պետքա պետական լիազոր մարմինը տա լուրջ հիմնավորում։ Գիտեք, այնպես չի, որ պետական լիազոր մարմինը քնավ հելավածած որոշել են, որ պետք անեն, պետք է անի։ Դա օրենքի ուժով պարտադիր պայմանա դիտվում, որ պետքա նա հիմնավորումը, թե ինչի համար։ Գիտեք, թեորիապես, եթե տվեց ինձ հիմնավորում, որ բավարար է հանրության հիմնական մասային, հա, աստուծիվ խնդրի չկա։ ԿԳՄՍ փոխնախարարի հիմնավորումն այն է, որ այն լիով ինչի վերանում, այլ ներառվի, կներառվի հայոց պատմություն առարկայի մեջ։ Սա որքանով է հիմք։ Գիտեք, տրամաբանական եմ տեսնում առաջի հայացքից, բայց պետքա իրոք խորը պետքա նայել։ Հիմա եթե առանձին առարկա չի հայ ժողովրդի պատմության հետ ժամերի բաժանվելը, պետք է ուղղակի նայել եւ վերջի խոսքը պետք է ալնի մասնագետների նմանկավարներին, ինչու՞ չէ նաեւ այդ ոլորտի մասնակ, եւ այո, նաեւ պետք է իմ կարծիքով լսելի դառնա նաեւ մեր հոգեորական առաքելական եկեղեցի նկատի ունեմ, դա միանշանակ պետք է բոլորի կարծիքը կարծում եմ հաշվի առնել։ Այսօր նաև տեղեկություն տարածվեց պարոն Բաղդասարյան, որ կյանքի խոսքը դիմել է կառավարությանը, պահանջելով շաբաթվա մեջ
օրեր հատկացնել, որպեսզի եկեղեցիներում ծեսեր իրականացնեն։ Որքանով է սա հնարավոր եւ որքանով է սա իրավական պահանջ հայկական առաքելական եկեղեցիներին։ Եկեղեցիներում ծեսեր իրականացնի կյանքի խոսքը։ Գիտեք, իսկում է պետություն կառավարություն դիմելուց առաջ պարտադիր պայման եմ տեսնում, որ պետք է դիմեր մեր հոգևոր հայրերին, մասնավորապես վիապարին կամ լիազորված անձի, որտեղ վերջինաշով հայ առաքելական եկեղեցում ցանկացած առողություն կատարելու համար անհրաժեշտ է տվյալ եկեղեցու պատկան պաշտոնյայի, այսպես ասած, կամ հոգևորականի ուղղակի թույլտվությունը։ Անթույլատրել եմ համարում, եթե պայմանական վերցնենք, նախ սա կառավարության հարթակը չէ իմ կարծիքով, միգուցե իրազեկման հետ կապված կարելի էր տեղեկացնել, սա ուղղակի պարտադիր պայման եմ տեսնում, որպեսզի պետք է դիմեն հայ առաքելական եկեղեցու հայրերին, որտեղ եկեղեցին ըստ էության պատկանում է նրանց տերիտորիա գտնվում։ Եվս մի աղմուկ մկոտ օրենքի նախագծի եմ ուզում անդրադառնանք, պարոն Բաղդասարյան, վերջերս քննարկվեց հա աուդիովիզուալ մեդիայի մասին օրենքի նախագիծը, ըստ որի ռուսաստանյան հեռուստաալիքները, որոնք ցուցադրվում են Հայաստանում, հեռարձակումը դրվում է հարցականի տակ, այս մասին նույնիսկ Ռուսաստանի դեսպանատունը հայտարարությամբ հանդես եկավ, հա։ Արդյոք դրանով չի խախտվում ռուսախոս Հայաստանում բնակվող ռուսախոս մարդկանց իրավունքները։ Ոչ միայն ռուսախոս մարդկանց, վերջնաշվով կա լրատվության ազատություն, և միայն այն դեպքում պետք է արգելվի իմ կարծիքով, նաև մեր գործող օրենքներով ես համաձայնության այն լրատվության միջոցի մուտքը, այսպես ասած, տվյալ երկիր, երբ իր լրատվությունը աղերս ունի պետական անվտանգության հետ, մասնավորապես ասենք ադրբեջանական լրատվությունը, իմ կարծիքով կարա պետական անվտանգության աղերսումներ, դրա համար արգելում են և ճիշտ են անում։ Ինչ վերաբերում է ռուսական, միայն նրա համար, որ ռուսերեն լեզով է պետք արգելը, դա ոչ միայն լրատվական ազատության մասին կոպիտ խախտում է, այլ նաև մեր ներպետական մի շարք օրենքների կոպիտ խախտում է, տեսնում, թե քաղաքացի ազատ է անգլերեն լեզվով լսելու, տեսնելու, ռուսերեն լեզվով, ինչ չէ նաև այլ օտար լեզուներով, և եթե նման ֆորմատով օրենքի նախագիծ լինի, իրավական արդյունքի վրա քաղաքականը դեր թողնենք, պետք է հնարավորեն թե որն է պետական անվտանգության հետ կապված, իրավական արդյունքի վրա այստեղ ես խախտումներ եմ տեսնում միանշանակ։ Այս հակառուսական տրամադրությունների միտում տեսնում եք դուք Հայաստանում ոչ միայն հակառուսական, այլ նաև հակաարեմտյան նման հող ընդհանրապես ես Հայաստանում, այո, կլինեն կարծիքները կարող են բախվել, բայց հակառուսական ինչ-որ տրամադրություններ կամ հակաամերիկյան, ավելին ասեմ, հակաադրբեջանական էլ, որ դնենք սոցհարցում անենք, ավելի ցիվիլ, մի քանի անգամ ավելի ցիվիլ կլինի Հայաստանում, քան ստեղ ասեմ մեր հարևան այդ մելեքությունում, Ադրբեջանում, հա, և չկա, ես ինքս չեմ տեսնում, չգիտեմ։ Պարոն Բաղդասարյան, թեպետ որոշել ենք ավելի ընդհանրական խոսալ, սակայն չեմ կարող չանդրադառնալ ձեր մասնավոր, հա, մի քանի քրեական գործերի մասին, որոնք հանրային մեծ արձագանք ունեն, հա, մասնավորապես Արթուր Վարդանյանի գործով պետք է վերջերս դատական որոշում կայացվեր, հա, հարց վերաբերում է նրան, որ որքանով էր իրավաչափ ոստիկանության գործողությունները, այն հայտնի տեսանյութը, ձերբակալությունները, որոնք ողջ հանրությունը տեսավ, ինչ որոշում կայացվեց և ինչ որն է ձեր գնահատականը վերաբերյալ։ Շատ լավ, տեսեք, արևելյուտ իրավունքի խախտման հետ կապված նշեցիք Արթուր Վարդանյանի գործը, շատ հակերջ հիմա կներկայացնեմ և կտեսնեք, որ թե դատական իշխանություն կոչվածը կոնկրետ այս գործով ինչ հարթության վրա է գտնվում, և նման դեպքում շատ գործերով, երբ քաղաքացին երբ տեսնում է տարիներ շարունակ պետք է իր արևելյուտ խախտված իրավունքը վերականգնի դատանում, շատ հաճախ չի դիմում, ավելին դիմելուց էլ տարիներ անց վաղմության հետ կապված իր այդ էական նշանակությունը ստեյության կորցնում է։ Արթուր Վարդանյանի հետ կապված, եթե չեմ սխալում, 16 թվականին ձերբակալվեց նոր Մարաշի, այսպես ասած, գործով ձերբակալեցին, այնուտև կալանավորեցին Արթուր Վարդանյանին, և ինչ արեցին, գիշերվա այդ օպերացիայի ժամանակ, երբ ձերբակալեցին, թույլ են տալիս այսպես ասած խմբի անդամներին հագնվելու, Արթուրին արգելում են հագնվի,
Եվ այդպես կիսամերկ վիճակում, ընդ որում նոյեմբերի վերջնալինում ջերուցում չի լինում տանը, մի քանի ժամ պահելով ծրտին, դա է վստաժան վերաբերմունքի առանձին թեմա է, նկարում են եւ այսպես ասած համացանցով եւ պետական ոչ պետական ալիքներով ցույց են տալիս։ Այն ժամանակ դա 16 թվականներ համարձակություն ունեցան, այսպես ասած, վիճարկելու այդ երևույթը դատական կարգով եւ պատասխանով ճանաչեցին ազգային ապահովության ծառայությանը եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը։ Ոստիկանությունը մեկ անգամ եւս հետ գնանք 16 թվականին երևի առաջին դեպքներ, որ ԱԱՀ-ին դատի են տալիս, այսպես ասած, մենք էինք։ Դատարան այնքան վախեցած էր, որ անգամ գործը վարույթ չընդունեց, ետ վերադարձրեց։ Եվ հետամուտ լինելով մեր սկզբունքներին, մենք դա բողոքարկեցինք վերակնիչ քաղաքացիական դատարան եւ հիպատի վերակնիչ քաղաքացիական դատարանի, որը քթան, որ դատարանը դատավարական սխալեր թույլ տվել եւ պարտավորեցրեցին, այսպես ասած, վերասեցին որոշումը եւ դատարանը գործը քննեց։ Մոտ 1 տարի գործը քննելուց հետո նորից այնքան վախեցած էր այդ դատական համակարգը, որ ոչ միայն մերժեց մեր պահանջը, այլ նաև քթավ, որ ներկայացիչը, մասնավորապես ես պաստաբան եմ Մաղդասարյանս, մի փոքր ըստ դատարանի կոպիտ եմ արձագանքել դատարանի, այսպես ասած, սխալներին եւ դիմեց, որպեսզի կարգապահական վարույթ հարուցի։ Այսինքն մենք ունեցանք մի հատ կարգապահական վարույթ պաստաբանի վրա եւ մերժված դատական ակտ։ Կարգապահական վարույթը քնվեց օրենքով, սանվաս կարգով, քթան, որ անիմնա։ Փոխարկեցինք դատական ակտը, վերակնիչ դատան իրավամ քթա, որ դատանը կրկին դատավարական սխալ է թույլ տվել եւ բեկանից հետ ուղարկեց։ Եղավ, այսպես ասած, իշխանապողություն, թերապողություն եւ նոր Հայաստանում, այսպես ասած, նոր Հայաստանը կրկին քնվեց բեկանված գործը եւ օրեր առաջ դատական ակտ հրապարակեց։ Մերժեց մեր պահանջը։ Պահանջի հիմքում ներողություն, դատական ակտի հիմքում դրել է հետևյալ հանգամանքը։ Հաշվի առնելով, որ գիշերն է եղել օպերացիան, եւ մարդը մերկա եղել, դա մերկ են նկարել։ Այսինքն մյուսներին կարելի էր հակնվել իրեն։ Հաշվի չի առնում այն հանգամանքը, որ բոլորը հակնված են բացի վստահորդից մեկ, եւ երկրորդ անգամ, եթե տենց հրատապ նկարում եք մեր վիճակում, տեխնիկան այնքան ազարգացած, գիտությունը, որ որոշակի բաներ փակում են, սպիտակացնում են, այսինքն երևի անձը, իր դեմքը։ Այսինքն նման օրինակ իմ կարծիքով խայտարակ դատական ակտ է, դա եւ միանշանակ դա բողոքարկել ենք։ Մեկ անգամ եւս ցանկանում եմ փաստեմ, այո, այսով դատարանը եւ կախվածությունը գործադիրից, բազմից եմ ասել, որոշ գործերով դատարանները գործադիրի, այսպես ասած, կառավարության գտնում են կառավարության ներբանի կոշիկի տակ։ Չի լինելու վաղվա դատարանը ավելի քան լիահույս են, փաստենք այսօրվա օրը, մի քան տարի հետո հետնենք, ավելի քան լիահույս են, որ ունենալու ենք անկախ դատական իշխանություն, որտեղ իրավունքը լինելու է գերակա եւ լինելու է օրենքի դիկտատուրա։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Ես եմ շնորհակալ։